Յուրի Խաչատուրովի հետ կանչումից հետո ՀԱՊ գլխավոր քարտուղարի նշանակման հարցի քննարկումը կկայանա դեկտեմբերի 6-ին Սանկտպետերբուրգում։ Աստանայում այսօր կայացած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի նիստում հարցի վերաբերյալ որոշում չի կայացվել։ ՀԱՊԿ-ում նախագահությունը փոխանցվել է Ղրղզստանի Հանրապետությանը։ Գագաթնան ժողովի արդյունքներով ընդունվել են մի շարք փաստաթղթեր։ ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնից ազատված Յուրի Խաչատուրովը Հայաստանում է։ Նրա պաշտպան Միհրան Պողոսյանը հայտնեց, որ պաշտոնից ազատման որոշումից հետո նախ այցելել է Վրաստան, մոր Շիրիմին, որից հետո վերադարձել է Հայաստան։ Հիշեցնենք, որ Յուրի Խաչատուրովի նկատմամբ փուլիսին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ 2008 թվականի մարտի 1-ին տապալել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը։ Նոյեմբերի 7-ին Որոտան Խնձորեսկ ավտոճանապարհին տեղի ունեցած ավտովթարի հետևանքով Զանգեզուրի Կայազորի զինվորական հոսպիտալ տեղափոխված բոլոր զինծառայողների վիճակն այս պահին գնահատվում է բավարար։ 6 զինծառայող ստացել են տարբեր աստիճանի կոտրվածքներ, մահացել էին 4 զինծառայող։ Ընթանում է ծառայողական քննություն, բայց ըստ պաշտպանության նախարարի պաշտոնակատար Դավիթ Տոնոյանի նախնական արդյունքներով արդեն իսկ ակնհայտ է, որ ողբերգության պատճառների շարքում տեղ են գտել տեխնիկական և ծառայության կազմակերպման հետ կապված մի շարք կոպիտ բաց թողումներ։ Դավիթ Տոնոյանը վստահեցրել է, որ մեղավորները պատասխանատվություն կգրեն օրենքի ողջ խստությամբ։ Համակարգում արկախնդիրները լուծելու համար կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն առաջարկում է վերափոխել կրթական ծրագրերը և նոր մարդկանց բերել ոլորտ։ Դրա համար անհրաժեշտ է կրթության հատկացվող բյուջեի ավելացում։ Հաջորդ տարվա բյուջեում նախատեսվում է 10%-ով աճ, բայց դա խնդիրների լուծում չէ։ Ցավոք, դա չի անդրադառնալու աշխատավարձերի վրա, որը շատ կարևոր է, և հիմա մենք տեսնում ենք, որ ասենք բժիշկների աշխատավարձն է բարձանում, ազգային անվտանգության ծառայության աշխատողների աշխատավարձը, և ստացվում է, որ ուսուցիչները էլի մնացին։ Այո, շատ կարևոր է, ճիշտ է, նախարարությունը ցանկանում է բարձրացնել, բայց ընտրողաբար, այսինքն բարձրացվելու են այն ուսուցիչների աշխատավարձերը, ովքեր այսպես հատուկ ծրագիր է լինելու բարդ, ովքեր այդ շեմը կհաղթահարեն, իրենք կարող են լրավճարներ ստանալ։ Continent Tex պետական կարի ֆաբրիկայի աշխատակիցները 5 տարի է պահանջում են իրենց չվճարված 8-ամսվա աշխատավարձը։ Արտադրամասը 1995 թվականից մինչև փակվել է 2013 թվականը կարում էր ներքին զորքերի եւ ոստիկանության աշխատողների համազգեստներ։ Աշխատակիցները դիմել են նաեւ նոր կառավարությանը, որտեղից պատասխան են ստացել, թե իրավասու չեն աշխատավարձը վճարելու։ Ֆաբրիկայի աշխատակից Գոհար Թամամյանն ասում է. Տարել են լուծարման, հետո ցնանկացման, թե ինչքան է դա օրինական եղել, ոնց է եղել, չգիտեմ։ Համենայն դեպս մեր աշխատակիցները ոչ ոք աշխատավարձ չի ստացել։ Լավ, մեկը չկա, որ մի հատ մեր հարցով զբաղվի, ոչ ոք մեզ բանի տեղ չի դնում, ինչքան կարելի է, մենք ընդամենը մեր աշխատավարձն ենք ուզում։ Արմեն Սարգսյանը չնախատեսված այց է կատարել Գյումրի, նախագահը նախայցելել է նախկին Գյուլբենկյանի անվան վիրաբուժական հիվանդանոց, որի մասնաշենքը տրամադրվել էր երկրագիտական թանգարանին։ Նրան դիմավորել են մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները, սակայն Արմեն Սարգսյանը ցանկացել է շենքում շրջել առանց ուղեկցության։ Ես շատ ուրախ եմ, որ մշակույթի նախարարությունը այդ շենքը տրամադրել է թանգարանին, և ես կարծում եմ սկսվել է նվիրատվության ինչ-որ ալիք, և որոշակի գումար է հավաքվել, դա դեռևս քիչ, բայց կարծում եմ ավելին կլինի, և իմ հիմնական խնդիրն է շենքը տեսնել, և տեսնել արդյոք կարող ենք աջակցել թե ոչ, և որպես առաջիկ այլ, ոչ թե որպես նախագահ, այլ Երևան իմ սերտ ծրագրի միջազգային խորհրդի նախագահ, ուզում եմ ասել, որ խորհուրդը հաստատել է, որպեսզի բոլոր նախագծման աշխատանքները Երևան իմ սերը անի։ Կառավարությունն առաջարկում է նախագահի նստավայրը տեղափոխել Բաղրամյան 26, որտեղ եղել է նախկինում։ Վարչապետի նստավայրը սահմանվում Հանրապետության հրապարակը կառավարական տուն 1 հասցեն։ Կառավարությունն այսօր հաստատեց պաշտոնատար անձանց գործունեության ապահովման սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքի փոփոխությունները։ Առաջարկը կուղարկվի ազգային ժողով հաստատման։
Էներգետիկայի և բնական պաշարների նախարարի պաշտոնակատար Գարեգին Բաղրամյանը չի հերքում, որ Վիոլա Ջուր ընկերության մայր գրասենյակի ֆինանսավորմամբ մեկնել է Փարիզ, բայց իր այցը ազդեցություն չի ունեցել ջրի սակագնի փոփոխման վրա։ Նա այդ ժամանակ եղել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի աշխատակազմի սակագնային քաղաքականության վարչության պետ։ Ընդունված մոտեցում է իրան բոլոր այն երկրներում, որ Վիոլյան ներկայանում է, ինքը փորձի փոխանակմամբ հրավիրում է բոլոր շահագրգիռ կողմերին մասնակցելու և ծանոթանալու իր փորձին։ Ոստիկանությունը այս ճամփորդության ֆինանսավորման մեջ կոռուպցիոն ռիսկեր է տեսել, քանի որ դրանից հետո ջրի սակագինը բարձրացել էր 180 դրամից հասնելով 191 դրամի։ Հարուցված քրեական գործով Գարեգին Բաղրամյանը անցնում է որպես վկա, առայժմ դեռ չի հարցաքնվել։ Փորձի փոխանակումը կաշառակերության հետ կապելը նախարարի պաշտոնակատարը անհեթեթ է համարում։ Կարող է օրենսդրությունն ուսումնասիրել, ենթաօրենսդրականները եւ կտեսնենք, որ սակագնի ձևավորման մեջ մարդկային գործոնը գրեթե զրոյացված է։ Չորս ինձարայողի մահվան պատճառ դարձած վթարի հանգամանքները պարզվում են։ Պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանն ընդունում է, եղել են բաց թողումներ։ Եղել են որոշակի եւ տեխնիկական կանոնների խախտումներ, եղել են որոշակի հնարավոր է նաեւ որոշակի անսարքությունների հայտան։ Անսար կարգելակների վարկածը եւս շրջանառվում է, բայց պետք է սպասել հանձնախմբի եզրակացությանը, հավելեց Բալայանը։ Իդեպ կառավարությունը փոփոխություն է առաջարկում սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին, օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքում։ Առաջարկվում է պարտադիր զինվորական ծառայության զորակոչից խուսափած եւ 27 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դադարեցնելու նպատակով համապատասխան օրենքի գործողության ժամկետը երկարաձգել մինչեւ 2018 թվականի դեկտեմբերի 31-ը։ Օրենքով սահմանված էր 2017 թվականի դեկտեմբերի 31-ը։ Հարավ-Կովկասյան երկաթուղիներ ընկերության Սանահինի լոկոմոտիվային դեպոյի մեքենավարները գործադուլ են հայտարարել։ Նրանք միացել են Գյումրիի և Սևանի իրենց գործընկերներին։ Երևանից երկաթգիծը փակ է, ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները դադարեցված։ Գործադուլը լոկոմոտիվային բրիգադին նա։ Պահանջ ունենք աշխատավարձերը ոչ թե բարձրացնելու, հիմնական նայել ունենք պահանջ նաև, որ պետք է բարձրացվի ինչ-որ չափով, բայց հիմնական, որ չեն վճարել մեզ հասանելիք աշխատավարձը, դա է մեր պահանջը։ Այսինքն պետք է վարձատրվեր սիստեմ աշխատավարձ եղել է պրեմիալնի, պրեմիալով պետք է վարձատրեին 25 անգամ 30%, դրանից պահել են 15%-ը, վճարել 10%-ը։ Սանահինի լոկոմոտիվային դեպոյի աշխատակիցները նշում են, որ հավելավճար չստանալու դեպքում իրենց աշխատավարձը պակասում է 30-ից 50 հազար դրամով, իսկ դա այսօր փոքր գումար չէ։ Ընդ որում հավելավճար միշտ չի, որ ստանում են։ Ղեկավարությունը միշտ պատճառ գտնում է դրանք չտալու համար։ Մի դեպքում բեռնափոխադրումների և ուղևորափոխադրումների նվազումն է պատճառը, մեկ այլ դեպքում էլ երկաթուղու որևէ ենթակառուցվածքում հայտնաբերված խախտումը։ Սիստեմատիկ այդ վիճակն է, մի ամիս կտան, երկու ամիս չեն տա, ու տենց կամ հակառակը։ Եթե խոսքի ինենց հա, որ չեն կարում վճարեն այդ պրեմիանի սիստեմները, թող իրանց ուպրավլենյայի աշխատողներին չտային, իրանց 25% են տվե, մեզ 10% ընդ որում, որ մեր հաշվին են իրանք այդ փողերն ստանում։ Մեքենավարները նշում են, որ ղեկավարությունը պարբերաբար իրենց հիշեցնում է սպասվելի կրճատումների մասին, այնինչ ըստ նրանց այսօր էլ աշխատողների պակաս ունեն։ Ոչ մի դեպոյում հասանելիք շտատով մարդ չունենք, սաղս պակաս ենք։ Աշխատում ենք, չեն գնում արձակուրդ, մեզ հասանելիք, ասում են, «Պոյզա գալի, մարդ չկա, չենք հասցնում, դու ո՞նց արձակուրդ գնաս, բայց արձակուրդն ով գնա»։ Ուզում են ասեն, եթե փողեք ուզում, պետք է կրճատենք, ո՞ւմ պետք է կրճատեն, դե ուբրավլենն ու թողի անկերուհ ու քարտուղարուհուն կրճատի կամ հավաքարարին, ի՞նչ չի կրճատի։ Հարավ-Կովկասյան երկաթուղի ընկերության ղեկավարությունը բանակցություններ է վարում լոկոմոտիվային դեպոյի աշխատակիցների հետ, որպեսզի վերագործարկվի երկաթուղու երթևեկությունը։ Այդ հանդիպումից հետո պարզ կլինի, երբ կբացի երկաթգիծը։ ԱԻ մարտահերթ խորհրդարանական ընտրություններին կմասնակցի առանց Պարոյր Հայրիկյանի։ 50 տարի ազգային գործունեությամբ զբաղվող մարտես ժողովրդավարության, շատ մարդիկ այդպես էլ համարում են ժողովրդավարության, հայկական ժողովրդավարության առաջամարտիկը, ես չեմ, անձամբ չեմ մասնակցել ընտրություններին ինշան բողոքես խուժանությունների դեմ։ Ըստ Պարոյր Հայրիկյանի, իշխանությունները չպիտի գնային ընտրությունների առանց ընտրական օրենսգիրքը փոխելու, քանի որ կառավարության ծրագրում այդպես էր նշված։ ԱԻ առաջնորդը դիմում է անձամբ վարչապետին։ Հանկարծ այդ մարդն ասում է, ես քանի որ
ուղեղս կամ գլուխս տակացած ժամանակ ասել եմ, որ դեկտեմբերին պիտի ընտրություն լինի, ուրեմն այդպես էլ պիտի լինի։ Տղա ջան, վարչապետ ես, օրենք կա, այդ օրենքը քո նախաձեռնությամբ է ընդունվել, դու անամոթ չես, դու ասել ես, եթե հին օրենքով գնանք, լինելու են անարդար ընտրություններ։ Այս առաջնորդը կարծում է, Նիկոլ Փաշինյանը հրաժարականից հետո չպետք է շարունակել պաշտոնավարել։ Իշխանությունը զավթված է ուզուրպատորի կողմից։ Մարդ, որը երկու անգամ առաջադրվել է եւ չի ընտրվել, կատարում է վարչապետի պարտականությունները։ Ինչ իրավունքով ես դու, ինչքան աներես պիտի լինես, որ քեզ որպես վարչապետ պիտանի չեն համարել, բայց գնում աշխատում ես վարչապետ։ Ինչ մակարդակի աներես պիտի լինես դու։ Այդքան աթոռին կարճած կարելի է լինել։ Պարույր Հարիկյանը պնդում է, Նիկոլ Փաշինյանը մոռացել է նախկին հայտարարությունները։ Այն մարդը, որ ասում էր օլիգարխների դեմ պիտի պայքարենք, այդ մարդը հանգարծացում է օլիգարխ չկա, այդտեղ ինքը իր խոսքը մոռանում է։ Այն մարդը, որ ասում էր, որ մենք պիտի ԵԱՏՄ-ից դուրս գանք, ասում է, չէ, ԵԱՏՄ-ն աշխարհի ամենալավ բանն է, այդտեղ նույնպես խոսք փոխել չկա, կարող եմ տասնյակ օրինակներ բերել։ Ըստ այս առաջնորդի 2015 թվականին ընդունված սահմանադրությունը սահմանափակում է մարդկանց իրավունքները, Թավշյա հեղափոխության առաջնորդները մոռացել են այդ կարևոր հարցը։ Ավելին պիտի ասվեր, որ եղել է այլ ընտրանքային տարբերակ, որը ընդլայնում էր քաղաքացիների իրավունքը, որը անտեսվեց միտումնավոր կերպով։ Ըստ Հայրիկյանի, ԱԻՄ-ի առաջարկած սահմանադրությունը, որը նախատեսում էր 2 տարին 1 վարչապետի ընտրություններ անցկացնել, Հայաստանը կդարձներ ժողովրդավարության օրան, իսկ գործող սահմանադրությամբ երկրի տերը ժողովուրդը չէ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն այս պահին բացարձակ լիդեր է, իսկ մնացած ուժերը պետք է պայքարեն խորհրդարանում հայտնվելու համար։ Մի քանի ուժերից են հիմնականում ԲՀԿ-ն, ՀՀԿ-ն, իրենց տարբեր սոցիալական բազաներով ստեղծած տարիների ընթացքում, և ինչ որ ուժ կամ երկու ուժեր մաքսիմում, որոնք կարող են, այո, ճիշտ քարոզարշավի պարագայում, ճիշտ աշխատանքի դեպքում, չկողմնորոշված ընդրազանգվածի վրա, այսպես ասել, մի քիչ կոպիտ է, քերեն մինչև 5%, այսինքն անցողի քշեմ։ Առավել այսպես շահիկան դիրքում դարձալ հայտնվում են նրանք, ովքեր 5 խաղացողներ էին։ Այսինքն այդ տեսանկյունից երևի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ ակտիվացած հանրապետական կուսակցությունը հույս ունեն, որ այդ անդիմության դաշտը իրենք կկարողանան գրավել։ Հանրապետական կուսակցությունը նոյեմբերի 11-ին կհրավիրի ընդլայնված կազմով խորհրդի նիստ, որտեղ կորոշվի դեկտեմբերի 9-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցելու հարցը։ ՀՀԿ խոսնակ Էդուարդ Շարմազանովը կրկնել է իր տեսակետը, որ հանրապետականը պետք է մասնակցի եւ իր կուսակցությունը երկրորդ տեղի հիմնական հավակնորդն է։ Կարեն Քոչարյանը չի ասում, որ հանրապետականը կլինի երկրորդը, բայց վստահ է, որ անցողիկ շեմը կհաղթահարի։ Կա մի զանգված, որը քիչ չի, չեմ ասում շատ է, բայց ամենայն դեպս բավական է, որ այդ անցողիկ շեմը անցնի, որոնք իրենց շատ լավ են զգացել հանրապետականների օրոք։ Կլինեն արդյոք խորհրդարանում գործարար պատգամավորներ։ Եղել է մեր խորհրդարանական ընտրությունների ժամանակ բազմաթիվ գործիչներ հենց այդպիսի, որոնք աշխատել են երկու ճամբարների համար, այսպես ապահովագրելով իրենց։ Այս պարագայում ունենա երկու, իհարկե, այո, նա կարող է աշխատել երկու ճամբարներ։ Եվ ոչ միայն Սամվել Ալեքսյան, բիզնեսի ամբողջ աշխարհում երբեք ձվերը մի զանգվել չի դնում։ Նարինե Դիլբարյանը, դիտարկելով համացանցը, հասկացել է, որ հասարակության զգալի մի շերտ չի գիտակցում խորհրդարանի կարևորությունը։ Նրանցից շատերը վերջերս ուրախացել էին, որ ընտրաշավը տևելու է 12 օր, եւ գիտեք, որ ներ գլխավորը այսպես ձևակերպումը քիչ զավլա կտանեն։ Կարեն Քոչարյանի համար առնվազն ծիծաղելի է այն կուսակցությունների բողոքը, թե ժամանակ չկա ընտրություններին պատրաստվելու։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ դառնալուց ասել է, մինչև 1 տարի, այսինքն այն ժամանակմանից պիտի փորձեին գնային եւ դաշինքների հետ կապված քաղաքական բանակցությունները եւ պատրաստումները եւ շտաբերը եւ ընդրազանգվածի հետ աշխատելը, ոչ մեկ ոչ մի բան չէր արել, նստել սպասում էին, թե վերևից երբ 3 հատ խնձորը կընկնի իրենց համար, մեկը կարող է իրենք բռնել։ Քաղ տեխնոլոգը վստահ է, որ կուսակցություններից շատերը սպասում էին, որ ԿՊ-ի կողմից առաջարկ կստանան, ու քանի որ չեն ստացել, դրա համար էլ հայտարարում են, որ այս նոր խորհրդարանը պետք է լինի անցումային։ Կարեն Քոչարյանը չի կարծում, թե դեկտեմբերին ընտրվելիք խորհրդարանը կարճ կյանք կունենա։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց ոչ շատ հեռու Տիգրան Մեծ Պողոտայում բացօթյա առևտուրանոցները ստիպված էին հավաքել իրենց ապրանքները։
30 տարի փողոցն եմ եղել։ Չեմ ուզում։ Իմ հաշվին որ պետք է կարողանայի աշխատել գողացան։ Թալանեցին։ Այսօր ես մնացել եմ ինքս ինձ պաշտպանում եմ, որ սովից 80-ամյա Մարիամ Պապյանը հիշեցնում է իր տարիքում այլ աշխատանք չի կարողանել։ Ստիպված է առևտրով զբաղվել, քանի որ վաստակած գումարով հիվանդ որդու դեղորայքը պետք է գնի։ Ես 26 տարի եմ, ես իսկ փողոցի վրա առուտուր եմ անում։ Եթե ես չնսեմ առուտուրանել, իմ երեխեն կմեռնի։ Կենտրոն վարչական շրջանի առևտրի սպասարկումների և գովազդի բաժնի ներկայացուցիչը տեղեկացնում է, որ բազմից սեն զգուշացրել քաղաքացիներին այդ հատվածում դադարեցնել փողոցային առևտուրը։ Փողոցում առևտուր են իրականացնում, որը որ սահմանվածքում չի կարելի, մեր օրինական պահանջն է, որ հավաքեք, վերացրեք, հակառակ դեպքում կազմի վարչական արձանագրություն։ Իսկ ուր կարող են գնալ, որվա հաճի խնդիր եմ լուծել, մենք բոլորը, իսկ ուր գնան, կարծեք։ Չնայած բողոքին առևտրականները ստիպված էին դադարեցնել առևտուրը։ Ինչ են ուզում մեզ առից։